niggas with the roach. That's that Teese approach. That's that Teese approach. I rock for listeners, blunt heads, fly ladies and prisoners. I rock for listeners, blunt heads, fly ladies and prisoners. I reminisce the old times through my lyrics, blow niggas' minds, and in due time I should be signed, but not for reaching and teaching the deepest brothers about swine. Yeah. The world is mine. I'm rocking mics and getting more figs than Newton. Start your revolution. Yeah. A brother like Teese will start the looting, because I got the deep Volusia. Put your Gucci and strictly Levi's and sweatsuits, Simbo boots, kicks ass through the back of scarves. Old niggas is getting walked down the drain. It's hard to maintain in 95. 10 years ago in 85, you was all the way live. Teese arrives with the masterpiece to end the bullshitting. Who you think you're kidding with the next man's written? I'm kicking down your doors and wire up your old school jaws. I raise my hand cause I was sure my metaphors and phrases will put me in the factories day after day. So check me in the pages of the source. Hey yo, check me in the pages of the source. I rise to listeners, blunt heads, my ladies and prisoners. Yo, yeah, you know me. I rise to listeners, blunt heads, my ladies and prisoners. I rock for listeners, blunt heads, fly ladies and prisoners. I rock for listeners, blunt heads, fly ladies and prisoners. So it's my turn to burn that L. Why you earn that L? Come out to show you fucking turtle. Each verse is a hurdle that you cannot leave. Sometimes I get too deep for myself. I let the track seep in my ear. So play the rear if you can't comprehend. In the end, I know my peers will listen. Bari erekotik megjev paranoik. Բասկետբոլի Կովկասյան լիգայում այսօր հանդիպում են Կիլիկյան և Վահագնի Սիթին։ Ներկայացնենք թիմերի կազմը։ Վահագնի Սիթի համար 0 Գորգագուց, համար 1 Kenneth Miller, համար 5 Ալբերտ Տատևոսյան, համար 7 Ռուդոլֆ Արությունյան, համար 8 Վարանդ Մոսեսյան, համար 10 Աստոն Մորտո, համար 12 Կարապետ Խաչատրյան, համար 13 Փոլ Հեպբերն, համար 14 Մոլի Մոջուս, համար 23 Դարիոս Օստին, և համար 33 Անդրեյ Բաբչենկո, Կիլիկյա։ Վագնի Սիթի գլխավոր մարզիչն է Վարդան Խաչատրյան։ Համար 1 Ռաֆի Սալաթյան, համար 3 Դեմարի Հապեր, համար 4 Բրենդեն Քոլեր, համար 7 Ժան-Ժակ Հակոբյան, համար 9 Ջևոնտե Մեթյուս, համար 16 Հայկ Մարտիրոսյան, համար 19 Վահակ Հակոբյան, համար 21 Օշեյն Ռեյ, և համար 33 Ռուբեն Դուդակյան։
Ամերիկայի գլխավոր մարզիչը Ջոզեֆ Վեյնսմարշը օգտագնացավ Պեդրոս։ Խաղը սպասարկեն մրցավարներ Դավիթ Քիչյան, Համլետ Արաքելյան, Դրաստամատ Մուրադյան, խաղի կոմիսար Մելիք Սանտրոսյան։ Բարի երեկո, սիրելի բասկետբոլասերներ, մենք վերադառնում ենք բասկետբոլի Կովկասյան լիգա, որտեղ այսօր հանդիպում են Վագնի Սիթին եւ Կիրիկյանը։ Վագնի Սիթին էլ գեղեցիկ ոչով սկսում է հանդիպումը, Ալբերտ Հատավոսյանն է առաջին երկու միավորները վաստակում։ US Supersonics-ը այլևս Կիրիկյանում խաղ չի ունենալու, քանի որ վերջին հորիզոնականում են եւ այլևս հնարավոր ներություն 6-րդ հորիզոնականում են իրականում, բայց
իրեն ավելի քիչ խաղացել, բայց այլևս հնարավորություն չեն ունենալու, քանի որ պլեյոֆ անցնելու հավանականություն այլևս չկա։ US Super ներություն Կիրիկյան վերջին հորիզոնականում 4 հաղթանակ, 14 պարտություն ունեն 22 միավոր, բայց հաջորդի խաղերը այնպիսի թիմերի դեմ են, որ չեմ էլ կարծում Կիրիկյան կկարողանա ևս մեկում հաղթող ճանաչել, չնայած ամեն ինչ կապված ինձ իրենից եղել են խաղել, որտեղ Կիրիկյան ուղղակի փայլել է։ Վագնի Սիթի 14 հաղթանակ, 4 պարտություն, այս հաղթանակից հետո եթե իհարկե կարողանում են հաղթել, հավասարվում են Մեծ Ֆոքսեզի հետ, կիսում են մրցաշարին հագուսակում երկրորդ հորիզոնական ունենալով 34 միավոր։ Մեծ Ֆոքսեզը, ինչպես հասկացաք, երկրորդ տեղում է 15 հաղթանակ, 4 պարտություն, եւ առաջատարը լիգայի դեր Մեգան է 17 հաղթանակ, 2 պարտություն, Քենեթ Միլեր 3 միավոր։ Արագացեն թիմերի կազմերը Կիրիկյայում Brandon Coller, Javonte Matthews, Oshane Reid, JJ Հակոբյան եւ Հայկ Մարտիրոսյան, Վագնի Սիթիում ոչ սովորական, այսպես ասած, մեկնարկային կազմ, քանի որ Դոնալդ Վոնի փոխարեն այսօր առաջին հնգյակում հնարավորություն է ստացել իրենց հույս տալու Փոլ Հեբբեռնը 13 համարի մարզաշապիկով, մյուս 4-ն Կարապետ Խաչատրյան, Ալբերտ Հատևոսյան, Աստոն Մորտոն եւ Քենեթ Միլեր։ Դոնալդ Վոնը այսօր խաղի հայտարարությունում չկա, վստահ եմ Վագնի Սիթի գլխավոր մարզիչ Վարդան Խաչատրյանը իրեն տվել է հնարավորություն հանգստանալու պլեյոֆից առաջ եւ վնասվածքի հավանականությունը ավելի քչանում իհարկե բասկետբոլիստի խաղին չի մասնակցում, դրա համար էլ Փոլ Հեբբեռնը կխաղա այսօր եւ կփորձի ապացուցել Վարդան Խաչատրյանին, որ կարող է եւ իրավունք ունի խաղադաշտում ժամանակ ստանալու։ JJ-ն է փորձելու Ervic, Ակոբյանը 3-ը եւս անաջող էր խաղում, 1 րոպե 30 վայրկյան անցել է, իսկ Վագնի Սիթին արդեն ունի 8 միավորի առավելություն։ Խորամանկ Ակոբյանը առաջնագծում է, այ արդեն կտեսնենք նաև Կիրիկյայի կողմից միավորներ ցուցատախտակի վրա, սա Ակոբյանի այսպես ասած ֆիրմային անցումն է, խորամանկորեն սլանում է առաջ եւ արագ հարձակումում բերում 2 միավոր։ Ջվոնտե Մեթյուսն է գնդակով Աստոնն իրեն փակելու, հիանալի է պաշտպանում Մորտոնը եւ շատ անաջող նետում Մեթյուսից, գնդակն էլ փրկել չկարողացավ ոտքը, արդեն դաշտի սահմաններից դուրս էր եւ գնդակը բռնեց։ Միլեր Կարապետը ստացավ ուղանային գծի վրա գնդակը, Հենտիկտեր միջինից է փորձում եւ այո, գնդակը հայտնվեց օղակում, Փոլ Հեբբեռնը հասկացավ, որ եթե դիպչի գնդակին, ապա հնարավոր է օֆենսիվ ինտերֆերենս արձանագրվի եւ գնդակը միավորը ավելի ճիշտ չհաշվեն, Օշեյնը միջինից փորձելու, եթե գնդակը նույնիսկ հայտնվեր օղակում, միևնույն է 2 միավորոնս նետում էր սա։ Լավ պաշտպանություն Կիրիկյայից, չնայած պայլը գնդակը դեռ թիմի մոտ, Միլերը, իսկ Խաչատրյանը դեռ վրիպում է Կավանցում JJ-ից, իսկ փոխանցումը տեղ չհասավ, քանի որ Կարապետ Խաչատրյանը այս անգամ արդեն հասկացել էր, թե փոխանցումում է մատնանշված, Հայկ Մարտիրոսյանն է հեռանում, առաջին փոխարինումը կլինի խաղում, Վահակ Հակոբյանը Կիրիկյայից ստանում է խաղային ժամանակ։ Մեթյուսը միջինի վրա Հեբբեռնը փորձելու իրեն փակել, Փոլը շատ լավ պաշտպան է, տեսնում եք վստահ պաշտպանների մի ֆանկեն են ուղարկում հակառակում, ցույց տալով որ ինձ իքտ է պաշտպանվելու, եւ այո, ճիշտ որոշում էր փայլուն խաղած Ջևոնտե Մեթյուսի դեմ, ստիպեց որ Մեթյուսը գնդակ ուղակի կորցնի, իսկ հակառակ կողմը եւս անաջող փոխանցում, Խաչատրյան սխալվեց, Բրենդեն Քոլերով արդեն 2 անատական տուգանք ունի, դեռ իր գործը չի արել խաղում, ոչ հարցակում է կազմակերպել, ոչ էլ իր գերացիկ խլումներից իրականացրել, այս դեռ ամեն ինչ նոր է սկսվել։ Օգչե, հիանալի պաշտպանություն Վագնի Սիթից, փակում են Օշեն Ռեդին հետումը, 10 վայրկյան հարցակման ժամանակ ունի Կիրիկյան ճիշտ նետման ընտրություն կատարելու համար, նորից Ռեդին ու դիրքում է այս անգամ իհարկե չինետել ու փորձում է աստել փորին, շատ անաջող նետում, ստացավ Միլերը, ուղղակի տակ Կարապետը կրկին գնդակի է սպասում եւ հայտնի Քենեթ Միլերի ֆլոտերն ենք տեսնում, բայց անաջող, իսկ Խաչատրյան արդեն աջող է նետում, առաջին անգամ խաղում ընդամենը 3 րոպե 30 վայրկյան, մեկնարկից հետո երկնիշ առավելություն ենք տեսնում Վագնի Սիթի կողմից, Գերոն Խարտում, Բրենդեն Քոլերն ու Օշեյնը, Քոլերը անցավ ինչևէ, բայց ոտքով խաղ
ամուս ինքը նոր 14 վարկյան արձակման հնարավորություն է ստանում։ Կիլիկյան եւ փոխարինում է լինելու։ Կիլիկյայի կազմում չեմ կարծում, որ սա օգուտ է լինելու, քանի որ Օշեն Ռեյդը, այսինքն միակ բասկետբոլիստը, իմ կարծիքով, որ կարող է թե պաշտպանել եւ թե արձակվել Փոլ Հեբրնին։ Դիմաց թե պայստանային նստանին է եւ նորից փայլում է Փոլը, բայց մրցավարները Տուգան կարձանագրեցին հենց Փոլ Հեբրնի կողմից եւ Ջևոնտե Մեթյուսին տվեցին 2 տուգանային նետում կատարելու հնարավորություն։ Ես ասացի, որ Օշեն Ռեյդի հեռանալը դաշտից նշանակում է, որ օղակիտակ խնդիրներ կունենա Վագնի Սիթին, կարծես այդպես չէ։ Մի խոսքով առաջին անգամ խաղում են հնարավորություն է ստանում խաղալու Դեմարի Հապը, 3 համարի մարզաշապիկով Հապը իմ ամենասիրելի բասկետբոլիստներից մեկն է։ Բասկետբոլի Կովկասյան լիգայի շատ ակտիվ եւ աշխուժ եւ արագ բասկետբոլիստ է։ Հուսով եմ, որ այսօր կկարողանա դիպուկություն ցույց տալ հերվից եւ իր արդյունավետ խաղով կհետաքրքրեցնի այս խաղը մեզ համար։ Մեթյուս 2-ից 1 եւ ինչ է եղել, կարծես տեղական Տուգան։ Այո, վիճելու համար պատժվում է Ջևոնտե Մեթյուսը մրցավարների հետ։ Վճար միավորից Միլերը օգտվեց։ Եվ Ալբերտ Տատևոսյանը իր նոր սանրվածքով գնդակը մցնելու է խաղի մեջ։ Խաչատյանը հուշում է բասկետբոլիստներին ինչ պետք է օգտագործեն հիանալի խաղացին Աստան Մարտան։ 16 միավոր 4 րոպեում իհարկե ֆանտաստիկ ցուցանիշ է Վագնի Սիթի կողմից, բայց Կիլիկիայի 3 միավորներն են իհարկե ապշեցնում։ Կրկին անաջող փոխանցում, գնդակը Քենեթ Միլերն է խլել, սլանում է առաջ, Մեթյուսը լավ պաշտպանվեց, Միլերը հետ է վերադարձել, ստացավ Փոլը գնդակը, բայց անաչող խաղաց, իսկ գնդակով լինելու է Վագնի Սիթին, զարմանալի ինձ համար։ Ռոպեական դաթար օգտագործել է, եթե չեմ սխալվում, Կիլիկյան կվերադառնա 1 ռոպեից։ Գնդակով փաստորեն լինելու է Կիլիկյան, ինչպես եւ ասացի, զարմանալի որոշում էր մրցավարներ, ճիշտ որոշում։ Կացրեցին կարծելով, որ Փոլ Հեբրնից է։ Գնդակը դուրս եկել դաշտի սահմաններից, Սափեր, Բրենդեն Քոլերն է ազատ։ Սա սիրելի դիքտ է Քոլերի, բայց վերիգում է Բրենդեն Աստոն մեկ գնդակով։ Քոլ արձանագրվել, հարցակական Տուգանք, Փոլ Հեբրնը արմունկով պաստորեն խաղաց։
Harper. JJ-ն է իրեն օգնելու, Դեմարին կորցրեց գնդակի տիրապետումը եւ հայտնվեց գետնին։ Աստոն Տուգանքի արձանագրվել եւ լավ էլ եղել է, քանի որ Քենեթ Միլերը վրիպեց Հերալ Մետուի փորձը։ Եվ երկրորդ անընդմեջ մեջ վրիպումը Միլերի, բայց այս անգամ խաղից Աստոն Մորտոլեն մաքրում է հանկերոջ, ետևից ավելացնելով գնդակողարկի մեջ 18-3։ Բրենդեն երկու վարում չի արձանագրվել, իսկ Կոլորը վաստակեց հնարավորություն երկու տուգանային նետում կատարել։ Շատ խելացի խաղաց, վստահ եմ Վագն Սիթի պաշտպանները կարծում էին, որ այլևս գնդակը վարելու հնարավորություն Բրենդեն Կոլորը չունի, դրա համար էլ չկարողացան ճիշտ պաշտպանվել։ Երկուսից երկու Կոլար և փոխարինումը լինելու նաև Վագնի Սիթիում, Հոլեբրնով այդքան էլ հաջող հատված չի անցկացրել, հեռանում է դաշտից և մյուս բասկետբոլիստով ևս շատ բաներ ունի ապացուցելու գլխավոր մարզիչ Վարդան Խաչատրյանին, այդ թվում խաղադաշտում խոսքը Դարյուս Օստինի մասին է, Օշեյնը խլում է գնդակը Քենեթի փոխանցումից հետո, սրանում է առաջ մինչև վերջ, աշխատում է Եվրոստեփ Օշեյնի և վերջապես Կիրիկյան կարողանում է միավոր վաստակել, հիմա էլ Վարդան Խաչատրյանն է լոպեական դաթար օգտագործելու։ Չորս րոպե մնացել առաջին քառորդի ավարտին, Կիրիկյան կարողացավ մի փոքր կրճատել հաշվի տարբերությունը և վերջապես վաստակել միավորներ, կարապետը վրիպում է միջինից Դարյուս Օստին շատ ուժգին և բարձր ցատկով ռիբաունդ, դիպուկարի առաջին երեքը չստացվեց, Օշեյնը վերցրեց ռիբաունդ, վիճաբանական սուլիչից հետո էլ հենց Կիրիկյան է լինելու գնդակով։ Ոնց է Մեթյուսն է սեփական կիսադաշտում ստացել գնդակը, Բրենդեն Քոլարին չի թողնում և որոշում է խաղարկողի պարտականությունները հենց ինքը կատարել, շարժվում է առաջ Քենեթ Միլերի դիմաց Հակոբյանը երեքի վրա, երեք չնետեց, որոշեց միջինից փորձել և անհաջող, իսկ գնդակը հիմա Քենեթ Միլերի մոտ է, Աստոնն է ստանում առաջնագծում, միջինից փորձի Մորտոնը, այո, դիպուկ երկուս, այս խաղում երկու բասկետբոլիստ, ովքեր նախասեզոնի մրցաշարի վերջին օրին են ստացել, պայմանագիրը խաղում են Հոսկե Երկի Կիրիկյայի Դեմարի Հափրի և Վագնի Սիթի Աստոն Մորտոնի մասին է, ասեմ, որ Դեմարի Հափրի իհարկե շատ բաներ է փոխում Կիրիկյայում, խաղաոչ ավելացնում է արդյունավետություն հերվից և արագություն, բայց Աստոն Մորտոնի պայմանագիրը իհարկե ուղղակի ապշեցնող էր Վագնի Սիթի կողմից, ավելի որակով բասկետբոլիստների կարող էր Վարդան Խաչատրյանը ընտրել, բայց հասկացավ, որ իր թիմի ոճին ավելի սազական է հենց Աստոն Մորտոնի տված բասկետբոլը։ Միլեր Քենեթը վրիպեց, Դարյուս Օստինն էլ ռիբաունդների մեքենան, ռիբաունդ չի վաստակում, ներողություն վերցնում, իսկ JJ արդեն երկրորդ անգամ խաղում արագ հարձակումով աչքի են կնում բերելով երկու թիմի համար, Հերգին Մորտոնը երեքի վրա,
Լավ փոխանցում Կարապետին, վերադարձնում է Խաչատյանը գնդակիրն, հիանալի է գնդակը շարժում Վագնիսիթին, օղակիտակ Կարապետ։ Եվ 3 վարկյանից ավել Կարապետ Խաչատյանը փաստորեն մնա ստուգանային հրապարակում, դրա համար էլ պատժվեց, մի անգամից իհարկե փոխարինելու է իրեն։ Վարդան Խաչատյանը խաղում հայտնվում է Ռուդոլֆ Արությունյանը 7 համարի մարզաշապիկով։ JJ ստացավ անկյունում գնդակը, շոտ Անաջով Սայլ Հակոբյանի սիրելի դիրքներ, Պատևոսյան և նորից Անաջով, կոլերի դեմ էլ չի կարողանում լավ պաշտպանվել, իսկ Բրենդենը տիրապետումը գրեթե կորցրեց, ինչ որ կերպ փրկում է գնդակը Ջևոնտե, յեցածկով է մեկուսը փորձելու Անաջով, Օշեյնը բերում է երկուսը։ Հատևոսյան, երրորդ անց մեջ վրիպումը, Հերվից Ալբերտ Հատևոսյանի կողմից, 11 միավորի տարբերություն, այո սկիզբը այնպիսին էր, որ շատեր ես վստահ եմ կարծում էինք մեծ առավելություն է Վագնիսիթի ստանալու, բայց Կիրիկայի փայլուն պաշտպանությունը օգնում է իրենց կրճատելու երկնիշ առավելությունը աշվի, ընդամենը 1 րոպե 30 վայրկյան է մնում, 9 միավորի տարբերություն, 13-22 լավագույն ռմբարկում, խաղի Աստոն Մորտոնը 7 միավոր է ավակել, իսկ այստեղ խախտում է կանները Բրենդեն Կոլերը Քենեթ Միլերի դեմ պայքարում, 1 միավորով էլ զիջում է Աստոն Մորտոնին Կիրիկիայից Օշեյն Ռեյդով, օղակի տակից է վաստակել իր բոլոր 6 միավորները, Կոլերը հեռացավ, վերադառնում է Դեմարի Հապերը, իսկ քանի որ լրացել են Կիրիկիայի 4 թիմային տուգանքները, Քենեթ Միլերը ստացել է 2 տուգանային նետում կատարելու հնարավորություն։ Երկուսից մեկ Քենեթ, 10 միավորի տարբերություն, Հապր Սալաթյանն է ստացել խաղային ժամանակ Կիլիկիայում, Մեթյուսը վրիպեց, Միլերն է վերցել հեռու ռիբաունդ, բոմ! Բնականաբար պետք է ասեմ, հուսով եմ, որ սա առաջինն է, բայց ոչ լավագույնը Աստոն Մորտոնի կողմից։ Դեմարի, ապրանցավ մինչև վերջ, վրիպեց Սալաթյանն է բարձր ցատկով վերցնում ռիբաունդ, իսկ Հերվից Մեթյուսին հետ ոչ ստացեց, այս անգամ արդեն Օստինը չի թողնի ոչ մեկի ռիբաունդ վերցնել, Հատավոսյան ստացավ անկյունում, Ռուդոլֆ Արությունյանը վրիպում է ևս մեկ ռիբաունդ Դարյուսից, միջինից Աստոնը կփորձի, այս անգամ արդեն Ջևոնտե Մեթյուսը հոգնած այսպես ասած և զզված Դարյուս Օստինի ռիբաունդներից, ուղակի գնդակը հեռացնում է դաշտի սահմաններից դուրս, 18.6 վարկյան տարբերությունը 5 վարկյան է խաղային և հարձակման ժամանակների միջև, շատ գեղեցիկ է խաղում Պատևոսյանը և Դարյուս Օստին ուղակի տակից դանկով է աչքի ընկնում, ընդամենը 6 վարկյան է մնացել, Օշեյնը ստացավ գնդակը, Էդուան, հիանալի արձակում Օշեյն Ռեյդի կողմից, բացի այդ էլ կունենա ևս մեկ տուգանային նետում կատարելու հնարավորություն, շատ Անաջող էր Օշեյն Ռեյդի նետումը, էրբոլ տուգանային գծից, բնականաբար ոչ այն ինչ կուզեր Օշեյնը, ընդամենը 3.3 վարկյան ունի Վագնիսիթին նետում կատարելու համար, Միլերն է ստացել գնդակը, մինչև վերջը շարժվում և վերջ գնդակը օղակում չէ, 27-15, մենք վերադառնանք 2 րոպեից։
Մենք վերադառնում ենք երկրորդ քառորդ Վագնիսիչի նոր կազմի օգտագործում, որտեղ խաղում են Մոլի Մոջուսը եւ Վանադ Մոսեսյանը առաջին անգամ եւ վերջապես Ալբերտ Տատովյանը դիպուկ երեքենետում։ Վագնիսիչի նույն կազմով է Օշեյն, հիանալի է խաղում Ռեյդ այսօր։ 10 միավոր է արդեն վաստակել Քենեթ Միլերի հետ, երկուսն էլ լավագույն ռմբարկուներն են խաղի։ JJ Motor գնդակը խլելուն, բայց եւս մեկ անգամ ֆանտաստիկ գնդակի շարժում Վագնիսիչից։ Մոսեսյանը ազատ է 3-ի վրա, բայց գնդակը ակում չէ, իսկ JJ մի անգամից կրկին սլանում է առաջ ընդման։ Տեսնում եք ինչպես բղավեց JJ Հակոբյանը, այսինքն ոչ թե տեսնում եք, այլ լսում եք ինչպես բղավեց JJ Հակոբյանը, երբ գնդակը խլեց Վագնիսիչին մի անգամից ուշադրությունը շեղել Սևերելով դեպի ներողություն Ջևոնտե Մեթյուսով, պետք է իրան բնականաբար փոխանցում կատարել։ Վրիպես JJ-ը, իսկ Վագնիսիչին չգիտեր, որ քիչ ժամանակում շատ գեղեցիկ գրներ, եթե այս 3 դրոակում հայտնվեր, բայց Վարան Մոսեսյանը ընդամենը մոտավորապես 3 խաղային վարկյանների ընթացքում 2 անատական տուգանքով պատժվեց, բալով JJ-ին ոչ 1, ոչ 2, ոչ 3, այլ 4 տուգանային նետում կատարելու հնարավորություն։ Առաջինը արդեն JJ-ը վրիպել է, երկրորդը նույն տեղում է այդ տվում։ Ինձ թվում է այսօր Վարդ Մոսեսյանի ծննդյան տարեդարձն է, քանի որ JJ-ը 4-ից ընդամենը 1 հաջող տուգանային նետում կարողացավ կատարել, վերնաշապիկ այլևս Մոսեսյանը այսօր չի ստանա։ Փոխարինում Վագնիսիչին Մոսեսյանը հեռացավ առաջին անգամ խաղային ժամանակ, ստանում է Գորգյագունց, ով երկար ժամանակ Վագնիսիչի խաղերին չէր մասնակցել, եւ հիմա գրքին վերադարձել է։ Լավ փոխանցում էր Փոլին, է բռնը տիրապետումը գրեթե կորցրեց, Գյագունցը փրկում է իրավիճակը, 3-ի վրա ազատ է Ալբերտը, սպլեշ։ Երասունը 23-20, Հապեր Օշեյնը կարող էր նետել, պետք է վերջապես հասկանան Կիլիկեի արձակվողները, որ Փոլը բռնի դեմ այդքան ներես չի արձակվել, իսկ Աստոն Մորտորը հասակի առավելություն ունելու հաշվին կարողացավ հեշտությամբ վաստակել 2, իսկ Գորգյագունց չգիտես ինչու փորձում է գնդակը միևնույն է դուրս գալու Կիլիկիայի բասկետբոլիստերից, բախտավոր էր, որ մինչև այդ գնդակը հայտնվեց դաշտի սահմաններից դուրս։ Կրկին վերադարձեց Ալբերտը, այ հիմա արդեն միացել է դիպուկը հարը, որի անունն է Ալբերտ Տատավոսյան։ Մորտոնն էլ 3-ի վրա է, կրկին պետք է Ալբերտին փոխանցել միանշանակ։ Այս անգամ վրիպեց Փոլը, բռնը ճիշտ պայն ճիշտ տեղում է, 20 միավորի առավելություն, Ջոզեֆ Վենսը ստիպված է ուղղակի օգտագործել եվրոպական դատար։
Round number 10. So we're okay. We can make a run, okay? We got time. It's alright. They made a run. Hustle on three. 1, 2, 3. Hustle. Ավարտված էր օպերական դաթարը Կիրիկյայի, տեսնենք ինչ է փոխվել թե արձակումում եւ թե պաշտպանությունում։ Կիրիկյայի Ջոզեֆ Ֆեյսը վստահ փոփոխություններ կատարել է։ Թա Տե Ոսյանը վրիպում է շատ անաջող էրբոլ, մեծնել վերցրեց ռիբաունդ եւ թողեց գնդակը Բրենդեն Քոլարի։ Պիկերոլ Քոլար եւ Օշեին։ Ջովոնտեն ստացավ 3-ի վրա, բնականաբար անցնելու է, իսկ Ռեյդը նորից փայլում է 12-րդ միավորն է վաստակում, բայց ի տարբերություն Կիլիկյայի, ով ընդամենը ունի 1 բասկետբոլիստ, հավաքած 10 միավորից ավել, որը Փոլ Էբերն է, Էներություն Օշեին Ռեյդն է, Վագնի Սիթիում արդեն 3 բասկետբոլիստներ այդ ցուցանիշը գրանցել են, Քենեթ Միլեր 10 միավոր, Ալբերտ Թատավոսյան 11 եւ Աստոն Մորտոն եւս 11 միավոր։ Ջակոնսն է 3-ի վրա ստացել գնդակը։ Հակառակ անկյունում փոխանցեց Աստոնին եւ գնդակը դաշտի սահմաններից դուրս է գալիս։ Քոլար։ Լավ խաղաց Բրենդենը, այո, 2 միավոր, Ջակոնսին կարողացավ երջությամբ խորամանկել։ 24-40 է հաշիվը այս պահին, որը այդքան էլ լավ չի ընչում Կիլիկյայի համար, բայց եթե հասկանաք, որ տարբերությունը 16 միավոր է, կարծում այդքան էլ վատ չի, հնչողություն չի ունենա։ Թատևոսյանը կարողացավ բերել 2 պաշտպաների դիմաց, Երկին Գագունցը ամբողջ դաշտով է պաշտպանում։ Ջվոնտե շատ գեղեցիկ նետում Մեթյուսից։ Մոջուս ձերքի վրա փորձեց Մեթյուսի անաջող, Քոլարն էլ Ջվոնտեին տեսնում է առաջնագծում, բայց իրեն գնդակը չի փոխանցում, Քոլարը կարողացավ 2 պաշտպանի միանգամից անցնել եւ 3 կրակեց, բայց միավորները չեն հաշվելու, քանի որ մինչեւ այդ արդեն խախտում արձանագրվել էր Գոր Գյագունցի կողմից։ Մեթյուս Բրենդեն Քոլարն է ստանում երվում գնդակը, դե տեսեք, Սուլիչից հետո Պաստորեն դիպուկ է նետում, իսկ երբ խաղային ժամանակը արդեն գնում է Բրենդեն Քոլարը էրբոլ նետում է կատարում։ 4 րոպե անցել երկրորդ քառորդում, Մոջուսը հեշտությամբ անցավ Բրենդենին, բայց ձերքերը օգտագործեց, երևում էր պարզ։ Աստոն Մորտոնի ոտները այդվում են դաշտի սահմաններից դուրս, գնդակով կլինի Կիլիկյան սեփական օղակի տարկից կկազմակերպեն հարձակում։ Բրենդենը պիկերոլը խարկում Ջվոնտեի հետ, ազատը 3-ի վրա, բայց չի նետելու Մեթյուս։ Անկյունում Մարտիրոսյան, բենք, շատ կարևոր նետում Մայք Մարտիրոսյանից, կրճատում է տարբերությունը ընդամենը 13 միավորի եւ Վարդան Խաչատյանը գլխավոր մարզիչը Վագնի Սիթի միանգամից 5 փոխարինում է Պաստորեն կատարելու հաջորդ ժամանակը կանգնելու դեպքում։ Գագունցից լավ փոխանցում էր Բրնին, այո, Փոլը բերեց 2, ազատ էր օղակիտակ Ջվոնտեն Քոլարը չփոխանցեց, իսկ կանոնները խախտում է Հայկ Մարտիրոսյանը, այո, համաձայն ոչ սպորտային տուգանք չի արձանագրվելու։
Ինչպես եւ ասում եմ, 5 հոկանոց փոխարինում Վատնի Սիթիում վերադառնում է Քենեթ Միլեր, Կարապետ Խաչատրյան, Ռուդոլֆ Ֆարությունյան, Դարիուս Օստին Քարյակ, իսկ առաջին անգամ խաղային ժամանակ ստանում է Անդրեյ Բաբչենկոն։ Միլերը վրիպեց միջինից։ Մեթյուս շատ ուժեղ անցում օղակի տակ։ Եվս երկու միավոր պահպանում է 13 տարբերությունը։ Կիսում ենք երկրորդ կարորդը, նաև երկու հավասար մասերի, Արությունյանը ազատ է 3-ի վրա, բայց չի նետելու։ Կարապետն է նետելու 3։ Նորից Անաջող Խաչատրյանից կոլարը, տեսեք ինչպես է պայքարում Դարյուսի հետ։ Երկրորդ անդ մեջ արձակական ռիբաունդը Օստինից։ Երրորդը արդեն վերցնել Օստինը չկարողացավ, բայց միևնույն է Վագնի Սիթին է գնդակը։ Ռուդոլֆը միջինից է նետելու և վերջապես վրիպումից հետո ռիբաունդը վերցնում է Կիրիկյան։ Օշեինը վրիպեց սեփական ռիբաունդն է վերցել, գնդակը իրենն է, Մեթյուս and 1 Վրիպեց Մեթյուսը, մինչև այս խաղթումը երկու թիմերն էլ հավասար անգամ էին պատժվել անհատական տուգանքներով, բայց այս պահին 8 անգամ խաղթել է կանոնները Վագնի Սիթին, 7 անգամ Կիրիկյան։ Անկյունից Ռուդոլֆ Հարությունը, Հարությունյանը վրիպում է, կարապետը թողեց գնդակը Աստոնին, ներողություն Դարյուսին և Օստինը բերում է 2։ Քոլար, Բրենդոն ձերքի վրայով Քենեթի 3 և կրկին քառորդի վերջում ակտիվանում է Կիրիկյան, կրճատում են տարբերությունը, կարապետը չկարողացավ գնդակ ուղարկել օղակի մեջ, բայց ունի հնարավորություն 2 հետում կատարելու գծից։ Ռեյդը արդեն հոգնած է, իհարկե պետք է իրեն փոխարինել, Ջոզեն Ֆեյսը դա փայլուն հասկանում է, վերադարձնելով խաղադաշ Դեմարի Հապրին։ Երկուսից մեկ Խաչատրյան։ Մեթյուսն է գնդակով, երեքի վրայից է փորձելու Ջվոնտեն, նորից Անաջող, Միլեր, ինչ գեղեցիկ փոխանցում էր կարապետին, Խաչատրյանն էլ շատ գեղեցիկ գործեց, բայց պաշտպանները հասկացել էին գնդակը այդտեղ է գնալու, Մարտիրոսյանի նետումը չստացվեց։ Ուշում է Խաչատրյանը, որ անկյունում ազատ մարդ կա, այո, ասավ Հարությունյանի գնդակը, բայց Ռուդոլֆը 3 չի նետելու, գնդակը դեռ իր մոտ է, Խաչատրյան, այս անգամ արդեն Էնդվանը կարապետինն է։ Հայկ Մարտիրոսյանի փոխանը Ռուբեն Դուդակլյանն է ստանալու խաղային ժամանակ Կիլիկիայում։ Կարծում ես փոխարինման հիմնական պատճառը հենց Հայկ Մարտիրոսյանի վերջին վրիպումներ անկյունից։ Երևում է, որ Ջոզեն Ֆեյսը բացատրում է Հայկ Մարտիրոսյանին, որ ամեն անգամ անկյունում գնդակը ստանալուց հետո այն պանպայման չէ նետում կատարել է, կարելի ավելի խելացի գործել և ավելի արդյունավետ գործողությամբ աչքի ընկնել Դեմարի Հապրի 2։ Դարյուսը վերադարձեց գնդակը Քենեթին, կրկին ետ է ստանում, միջինից կփորձի, իսկ Խաչատրյանը նորից փայլում է, ռիբաունդ 2։ Կարապետ Խաչատրյանը, ով ուրարտուից տեղափոխվեց Վագնի Սիթի մրցաշրջանի սկզբի հատվածում, մոտարապես 2-3 ամիս ուղակի իր տեղը թիմում չէր գտնում Էնդուան Դեմարի Հապր, բայց Կարապետ Խաչատրյանը, այնուհետև եթե չեմ սխալվում, մեգայի խաղից հետո Թբիլիսիում անցկացրած, իր տեղը գտավ թիմում, սկսեց ավելի
ակտիվ գործողություններ կատարել եւ այդ խաղից հետո արձակումներին ակտիվորեն մասնակցում է թիմին։ Բնականաբար շատ կարևոր պահերին փայլուն գործողություններով է աչքի ընկնում։ Ապրը վրիպում է Տուգանային նետում, իսկ Քենեթ Միլերը գնդակը չտիրապետեց Աստոն, Դարյուս Օստինը չէր նկատել, որ Քենեթ Միլերը իրեն չէր նայում։ Հապեր, Ֆլոտերը դեմարի չստացվեց, շատ անաջող նետում, Միլերը գեղեցիկ է պարում գնդակով, շարժումը մինչ է վերջ, Բաբչենկո անկյունից։ Արսունյանն էլ օգտեց Քենեթին տիրապետել գնդակը, բայց Միլերը կրկին վրիպում է, 12 միավորի տարբերություն է դեռ խաղում։ Այս անգամ արդեն Էնտուան Մեթյուսը չի վաստակում, բայց վաստակումը երկու նետում կատարել հնարավորություն, բնականաբար այս գործողությունը ևս օգուտ է թիմին։ Երկուսն էլ վրիպումը ջևոնց են, եթե մրցաշրջանի մեջտեղի հատվածում կարողացել էր արդյունավետությունը մեծացնել, ապա այս խաղում դեռ խնդիրներ ունի գծից։ Դարյուս Օստինն է աչքին գնում փուտբեկով, բերում է երկուս, լավ փոխանցում էր ջևոնցեին Քոլարի կողմից, կարծում եմ նույնիսկ ավելորդ կայլ ջևոնցեին կատարեց, բայց մրցավարները լրում են հոգչ է, Մեթյուսը վրիպել է, Հապրը կարողանում է խանգարել Բաբչենկոին, բայց գնդակը խրել չստացվեց, իսկ կարապետը չի կարողանում բերել լեյա, բոմ, ջևոնց է Մեթյուս։ Վարկյաններ մնացին առաջին խաղակեսում, լավներ միտքը փոխանցումի, իսկ առաջնագծում Հապրին է ստացել գնդակը, հիմա էլ Դեմարին է առաջնագծում բերում երկու միավոր թիմի համար, 10 միավորի տարբերություն, 46 մարկյան արագ նետումի դեպքում Վագնի Սիթին ևս մեկ անգամ կունենա հնարավորություն նետում կատարելու այս քառորդում, Միլերը վրիպեց, Դուդակյանը վերցնում է ռիբաունդ, Մեթյուս անցավ, կարելի ասել բոլորին, end one! Ֆանտաստիկ բասկետբոլ Կիլիկիայի կողմից և նորից քառորդ հենց վերջում JJ Հակոբյանով այլևս ինձ թվում է չի դիմանում, այնքան օգնած հեռանում է հանգստանալու, վերջին 31.4 վարկյանները խաղադաշտում լինելու է Վահակ Հակոբյանը Կիլիկիայից, պարտավոր է ուղակի Մեթյուսը կենտրոնանալ և բերել մեկ միավոր, այո այդպես էլ արեց, դիպուկ է Տուգանային նետումը, ընդամենը 7 միավորի տարբերություն, Դարյուս վրիպում է Օստինը, վերջին հետումը Կիլիկյան կարող է կատարել, բայց քանի որ արագը արձակումի հնարավորություն կա, ջևոնց են շարժում է մինչը վերջ, Բրենդեն Քոլարի լեյափը աշխատում է, 10 վարկյան Օստինն է ստացել պոստում գնդակը, Կարապետ չնետեց 3, Դարյուսը 2 բերում է, պետք է արագ նետում և վերջ, ավարտված է առաջին խաղակեսը, ընդամենը 7 միավորի տարբերություն, հաշվում ֆանտաստիկ խաղ է խաղում, ես Կիլիկյան կվերադառնանք 15
We'll be right back.
That my brother from another mother.
Ռոպեից, մենք վերադառնում ենք երկրորդ խաղակես, հաշիվն է 49-56, ներեգություն, 7 միավորի առավելություն ունի. Վագնիսիթին և իհարկե Վարդան Խաչատյանը արդեն մի փոքր մտահոգված, իր մեկնարկային կազմն է բաց թողել խաղադաշ, թափը, հիանալի անցում, վրիպում է Ջևոն Թեմեթյոս. Առաջին խաղակեսի վերջում փայլեց Ջևոնցեն, այս պահին լավագույն ռմբարկուն է խաղի 14 միավոր է վաստակել և իր փոխանցումներն ու անցումները օգնել են թիմին կրճատել տարբերությունը, բայց Միլերը գալիս է և կրակում 3 կրճատում տարբերությունը, ներեգություն մեծացնում առավելություն հաշվում, եւս մեկ անգամ 8 միավորի տարբերություն հաշվում. Քոլար կանչում է Ջևոնտեին պիկերոլ խաղարկելու, մինչև վերջը անցավ Բրենդոնը, գեղեցիկ լեյափի փորձ անաջող. Դուգանք չկա, ռիբաունդից հետո, ոնից Քենեթ է գնդակով միջինից այս անգամ կփորձի, Միլերը վրիպում է, նկարապետին է Խաչատրյան 2-ս. Ջևոն Թեմեթյոսը փորձում է անցնել Փոլե Բրնին, այո անցավ մինչև վերջ, ևս մեկ անգամ end one. Կալապետ Խաչատյանի նետումներն են ինձ հիշեցնում են օղակիտակ Մխիթար Վարդանյանին, երկին դաստակով այսպես ասած գեղեցիկ օգտագործում է և կարողանում նյետ շատ գեղեցիկ միավորներ վաստակել. Բիգնեց Մեթյոս 3 միավոր 1 հարձակում. Աստոնն է գնդակով, թողնում է Թատևոսյանին, շոտ գեղեցիկ էր փորձում գործել Մոլի Մոջուսը, Ալբերտ, խլեցին Ալբերտից գնդակը, Կարապետը դուրս է գալիս 3 վարկյանոց գոտուց, վերադարձտում գնդակը, և միջինից Այլ Խաչատյանը բերում է 2, իսկ Խաչատյանը հուշում է իր բասկետբոլիստներին, որ պետք է ամբողջ դաշտով պաշտպանեն Կիրիկայի դիմաց, Դուդակյանը գնդակով, Ռուբենը կորցնում է գնդակը, Միլերն է վերցրել, 3 կնետի Միլերը վստահ եմ, ծանաջող և հենց այն բասկետբոլիստն է վերցնում ռիբաունդը, որը կորցրեց նախորդ հարձակում, խոսքը Դուդակյանի մասին է, JJ Հակոբյանը վրիպեց, կարելի է նույնիսկ փոխանցել գնդակը Բրենդոն Քոլարին օղակի տակ, Աստոն Մորտոնը վերացվեց, Աստոնը Մարտինիս սրացավ մինչև վերջ և այո լեյափը աշխատում է իր end one. Երկնինչ առավելությունը վերադարձնում է Վագնիսիթին, 11 միավորի տարբերություն, 54-65 և Աստոն Մորտոնը իր 13-րդ միավորն է վաստակում, Ջևոն Թեմեթյոսը սկսել է իր վազքը դեպի լավագույն ռմբարկուն, այս խաղի 17 միավոր է վաստակել, այո Աստոնի 3 միավորները մեկ հարձակում աշխատեցին, 13-ական միավորներ Ալբերտ Թատովոսյան և Քենեթ Միլեր, 14-ական միավորներ Կարապետ Խաչատյան և Աստոն Մորտոն. Կրկին Քոլերը կարճ է նետում, Թատովոսյանը թողեց գնդակը Քենեթին, Մոլին ազատ է անկյունում, բայց ստանում է Թատովոսյանը, հակառակ անկյուն Մորտոն, լավ կատեր Թատովոսյանից, այո 2 միավոր.
Ջվոնտենը գնդակով, յետ ծատկով երեք է փորձելու, նորից կարճ, ինչու են այսքան երեքներ նետում։ Գիրիկեի տղաները եթե չի ստացում իրենց մոտ, իսկ կանոնները խախտում է JJ Հակոբյանը, բայց երկու կարծես նետում հնարավորություն է Թատավոսյանը ստացել։ Ոչ, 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 ուղակի տակից մրցավար ուղակի սխալ ցույց տվեց։ Փոխարինումներ Կիլիկիայում։ Դմարի ապրը հեռացավ և նաև JJ Հակոբյանը վերադառնում են Հայկ Մարտիրոսյան Ocean Raider-ը։ Դե նորմալ է, ամեն անգամ կարորդի սկզբին Վագնիսի թին ունեցավ առավելություն այս խաղում, իսկ կարորդների վերջին րոպեներին Կիլիկյան վերադարձավ, նույնը կարծում կկրկնվի այս երրորդ կարորդում։ Կոլար, Էդուան Բրենդան Կոլար, մոջուսի դեմ։ Մոջուսը վրի պես Թատավոսյանը երեք փորձում, անաջող Ocean Raid-ին է ռիբաունդը, Բրենդան Կոլար։ Ստացավ Ocean-ը գնդակը և կարապետն է հիմա էլ փրկում, Մորտոն։ Փոխանցման միտքը լավն էր Թատավոսյանի, այս Կոլարը գուշակել էր և իհարկե պաշտպանները չվերադառնալու պատճառով Կիլիկյայի Վագնիսիթին գրքի երկու միավորը վաստակում, ամբողջ դաշտով պաշտպանություն պետք է փոխանցի Կոլարը գնդակը, բայց անցավ բոլորին կարելի ասել, Բրենդան Կոլար! Հիանալի անցում էր երեք պաշտպանը կիսը դաշտում անցավ։ Աստոն թողնում է կարապետը գնդակը Մոլին, շատ բարձր ֆլոտեր, իհարկե գնդակը դժվար թե հայտնվեր օակում, փրկում է Աստոնը, բախտավոր էր, որ 48 համարի մարզակոշիկի փոխարեն 45-ի ակնում և երեք միավոր ևս մեկ անգամ Վագնիսիթից, լավ պաշտպանություն, Աստոնը խլում է գնդակը, Թատևոսյան, սա երկու միավորը ստետում էր, ոչ թե երեք, քանի որ ոտքը գծին էր Թատևոսյանի, Ջվոնտենը անիմաստ է արձակում երկու պաշտպանների վրա, Թատևոսյան երկուս։ Այո, իհարկե օպերական դաթար, պարտավոր է օգտագործել Ջոզեֆ Վեյնսը։ Ավարտված է Կիլիկյայի ռոպեական դաթարը, այսօր եթե չեմ սխալվում, ամեն ռոպեական դաթարից հետո Վեյնսի Կիլիկյան լավ արձակում է անցկացրել և սա հնարավոր է առաջին անաջող արձակում է իրենց կողմից, Ocean Raid-ը կորցրեց գնդակի տիրապետումը և տարբերությունը հաշվի դեռ 16 միավոր է, Թատավոսյանը գնդակը ստացել տուգանային գծի վրա, նորից
Տատևոսյան յանալի պաշտպանություն մետուսից ավելի լավ արձակում կարապետ Խաչատյանից։ Ստացավ Հակոբյանը գնդակը առաջնագծում Յոնոլի անցում ջիջից, այո, բերեց լեյափով երկուս Միլեր եւ նորից Քենեթը վրիպում է Աստոնն է վերցրել գնդակը Մոջոս Սպլեշ JJ չկարողացավ պատասխանել երեքով շատ կարճ նետում էր Եվ շատ խելացի է խաղում Օլի Մոջոսը անիմաստ գործողություններ չկատարեց ավելորդ շարժումներ օգտագործելով ուղղակի հեշտությամբ բերեց երկու միավոր ուղակի տակից Քոլարը վրիպում է դեր գնդակով ենցիկն է բլոկ շոտեր եղել դրա համար ունի հնարավորություն եւս մեկ անգամ վարում կատարելու Անտյոնում ստացավ Ջվոնտեն եւ նորից անհաջող Նետում Կիլիկյան այսօր 3-ից ընդամենը 12% արդյունավետություն ունի՝ ի տարբերություն Վագնի Սիթի 27%-ի 19-ից 8 նետել է Վագնի Սիթին 15-ից 2։ Կիլիկյան այո Բրենդան Քոլերը վերջապես միավոր է վաստակում Կիլիկյայի համար։ Մոլի Տատևոսյանն է ստացել Յանալի խաբս Ջևոնտեի դիմաց 3 Քոլար Մոլին է փորձում անցնել կրկին կարող է 3 նետել պետք է վերադարձի գնդակը վերջապես Բայց նորից կարճ Նետում առաջնագծում Աստոնը գնդակը ստացել է Հենց ինքն էլ 3 կնետի Մարտոն Ֆանտաստիկ կարող է անցկացնում Վագնի Սիթին Մեթյուս Մորտոնը ճնշում է Ջևոնտեին, բայց Մեթյուս անցավ մինչև վերջ եւ վաստակեց հնարավորություն նետումներ կատարելու։ Ինչպես եւ ասացի, փայլում է Վագնի Սիթին այս քառորդում։ Յոթրոպե 20 վայրկյան է անցել, իսկ այդ խաղային ժամանակի ընթացքում Վագնի Սիթին ավակել է 36 միավորի տարբերություն Կիլիկիայի 15-ի։ Հաջող է Մեթյուսի առաջինը։ Երկրորդ օղակում չհայտնվեց, ամբողջ նետում Մեթյուսից Միլեր Վարան Մոսեսյանը ազատ է 3-ի վրա, իրեն գնդակը դեռ չի հասնում, ապրն է չկարողացավ խլել։ Եվ կրկին Ալբերտ Հատովսյանը թույլ ձեռքով արդեն 3-րդ անգամ այսօր լեյափ եղինակ է դառնում, 2:22 վայրկյան է մնացել, 65-92-ը Աշիվը JJ վերջապես 3։ Շատ գեղեցիկ էր Մոլիի անցումը Ալեյոփ փոխանցումն էլ հասավ Դարյուս Օստինին, ով վաստակում է եւս 2 միավոր 94-68 այս քառորդում նաեւ հնարավոր է Վագնի Սիթին կարողանա 100 միավոր վաստակել Ռեյդը անցնում է Դարյուսին անաջող նետում Տատևոսյան ստացավ Մոսեսյանը 3-ի վրա ինձ ինքն է նետելու Նորից Օստինն է փորձում վերցնել ռիբաունդ Ջևոնտե JJ-ն ազատ անկերում, իսկ Վարան Մոսեսյանը երկե գուշակել էր թե փոխանցումը դեպի ուր էր գնալու։ Այս խաղում Դարյուս Օստինը 11 ռիբաունդ է վերցրել, դե իհարկե իզուր չէ, որ իրեն ես անվանում եմ ռիբաունդերի մեքենա, նաև 8 միավոր հավաքել է։ Հակոբյանի նետումը շատ անաջող էր Ալբերտ Հատովսյանը ցարապես էր հավատում իր դիպուկությանը։ Քենեթ Միլեր Դահուկների վրա է դնում պաշտպանին Մեթյուս Կորցրեց գնդակը Ջևոնտեն Հակոբյանն է վերցրել Խորամանկ նետում կատարեց, բայց գնդակը ակում չի հայտնվում Մոլին էլ ստացել է Անհասկանալի որոշում Մոլի Մոջուսից, բայց միևնույն է միավոր վաստակեց Վագնի Սիթին, այնպես որ ոչ մի անհասկանալի բան պաստորեն չկա
գնդակտել դուրս է գալիս Վագնիի պաշտպաններից Կիլիկյան կոյնա տիրապետում 18 վարկյան 51.4 վարկյան մնացել է քառորդի ավարտին այո շատ մեծ հավանականություն 100 միավորի Վագնիսիտից Մոջուսը խլում է գնդակը թողնում Միլերին եւ միջինից 100-րդ միավորը Քենեթ Միլերը վաստակում է արդեն երկրորդ անգամ արագ հարձակում Լեապի փոխարեն միջին տարածության նետում է կատարում Վագնիսիտին լավ պաշտպանություն Դարյուսից բայց վերջին պահին որոշեց մրցավարը Տուգանկը արձանագրել եւ տալ հնարավորություն Ocean Raid-ին կատարելու երկու Տուգանանի նետում Ոնա ջողեր Ocean-ի առաջինը գնդակը մի քանի ցատկից հետո դուրս եկավ ուակի վրայից Երկուսից մեկ 29.3 վարկյան կարծում եմ պետք է պայ գնդակը միջև էր Վագնիսիտին բայց որոշում են արձակվել Քենեթը վրիպեց իսկ գնդակը դուրս է գալիս Վագնիսիտից Այո, վերջին արձակումը կկարողանա կազմակերպել Կիլիկյան, եթե երկը մեծը նկատել է, կարծում եմ այդպես էլ կա, սպասում եմ։ Կիսադաշտում Միլերը մոտ է պաշտպանում։ 10 վարկյան։ Հակոբյանին թողեց գնդակը, Ջվոնտեն այո վագը բերում է միավոր, նետում է պետ։ Վակ Հակոբյանը ցանցից քաշեց, բայց միավորները չեն հաշվելու, քանի որ մինչև նետումի պահը արդեն ժամանակը ավարտվել էր 171, ոչ թե 171, այլ 71, 100 կվերադառնանք 2 րոպեից։ Գնդակը վերադառնում է պարկետ վերջին 4-րդ քառորդի համար, սա կարող է լինել հենց այն ավելի գեղեցիկը, որի մասին խաղից կողմ ասացի, բայց Աստոնը ընդամենը լեյապ կատարեց, Հապեր դմայնի տարօրինակ նետումով փորձեց 3 նետել, անաջող 31 միավորի տարբերություն Չարաբաստի 3-րդ քառորդը ավարտեց Կիլիկեի բոլոր երազանքները, Գագունց լեյապ շատ գեղեցիկ Kolar. Brandon Yerek. Իհարկե շատ փոքր է հավանականությունը, որ Կիլիկյան կարող է այսօր հաղթել, բայց երբեք անընդհատ
Չէ, Գյագունցը թողնում է գնդակը Բաբչենկոին։ Անդեի երեք անկյունից անաջող էր Ջվոնթե։ Անաջող փոխանցում Հեբրնը խլում է գնդակը տալիս է Աստոն Մորտոնին։ Խաչատրյան 3 5 Անկյունում Հակոբյանը ազատ է, բայց ստանում է Բրենդերը վերադարձնում, հիմա էլ Վագը գնետի։ Կարողացավ Հակոբ Դեմարին փրկել գնդակը տալ JJ-ին, իսկ այն դարձտի սահմաններից դուրս է գալիս, այնու որ չկարողացավ ճիշտ ստանալ եւ տիրապետել գնդակը Ժանժակը։ Մեթյուս վերջին վարկյանին գրեթե արձակման նետաց 3 6-ից 1 արդյունավետություն ունի Ջվոնթե Մեթյուսը հերվից։ Բնականաբար լավագույն ցուցանիշը չէ եւ միանում է կարծես նաեւ Փոլ Հեբրնը։ Ամեն խաղի ուղակի հոգուս խոսքեր այսպես ասած պետք է ասեմ, երազում եմ տեսնել այն Փոլ Հեբրնին, ում տեսել եմ NCAA-ի օլովակների մեջ։ Ապրես ստացավ 2 նետում կատարյուն հնարավորություն։ Փոլ Հեբրնը առաջին դիվիզիոնի բասկետբոլիստ է եղել ժամանակին եւ ուղակի ֆանտաստիկ բասկետբոլիստ էր, ես նորից պետք է կրկնեմ, ուղակի երազում եմ տեսնել այդ Փոլ Հեբրնին։ Ապրես վրիպեց առաջինը։ Երկուսն էլ անաջող է Դեմարի, Գյագունցը գնդակով է խլում են իրենից, շատ գեղեցիկ է խաղում Բրենդենը, Դեմարին մի կեր փրկեց գնդակը Մարտիրոսյան։ Եվ Ակի 3-ը կրկին օղակում չէ, Աստոնը վերցում է ռիբաունդ JJ-ի ճնշումի ներքո։ Գյագունցը ստացավ անկյունում։ Լավ փոխանցում է Բրնին։ Միջին գնետի Փոլը։ Եվ հենց նոր երկրպագունները ին կողքին դիտում էին Փոլ Հեբրնի։ Գեղեցիկ պայր YouTube-ում, բայց միջին տարածության դիպուկ նետումներ նետրուց հետո ականատես եղան Փոլ Հեբրնի շատ պարզ դիրքից։ Վրիպույն կոլորը բերում է իր հերթական 2 միավորը, Բրենդենը 22 միավորը հավաքել, երկրորդն է ռմբարկուների շարքում Կիլիկայի End One Demary Upper։ Գանայինը եւս Դեմարի Ապրի դիպուկ էր։ Խաչատրյան Հեբրնը շատ անաջող հերվից են այդում Ապր Դեմարին ֆլոտեր կփորձի, ընդակողակում կրկին չի հայտնվել Գյագունց, շատ զարմանալի խաղաց Աստոն Մարտոն։ Եվ եւս մեկ անգամ Աստոն Մորտոն անում է այն, ինչ ես իրենից խնդրում եմ։ Մայլ ֆանտաստիկ բլոկ շոնդրեց, բայց հաղթել էր կանոնները կարծում Անդրեյ Բաբչենկոն։ Հիմա կտեսնենք ինչ են որոշել ու մրցավարները։ Կրկնապատկեր իհարկե կուզեի դիտել, հնարավոր է նաև գոլթենդինգ արձանագրվի։ Վստահ եմ ինձ դա են քննարկում մրցավարները, հիմա կտեսնենք։ Շատ բարդ էր իհարկե այս տեսանկյունից, շատ բարդ երևաց։ Այո, միավորները չեն հաշվելու, իսկ Դեմարի Ապրը կունենա 2 նետում կատարելու հնարավորություն։ Yeah.
Ապրը վրիպում է 83-111, Բաբչենկո, շատ կարճեր Անդրեին հետումը, Գագուսն է վերցել գնդակը, թողնում է Փոլին, և նորից է բրնը վրիպում են, Հակոբյան, լավ պոխանցում էր Մարտիրոսյանինով, չկարողացավ տիրապետել գնդակը, բլոկ շոտ Կարապետ Խաչատրյանից, Գագունց և ավելորդ քայլ է կատարում Գոր Գագունցը. Այնպիսի իրավիճակ կատարվեց, որտեղ Վարդան Խաչատրյանը ժպտում է, հավատացեք, Վարդան Խաչատրյանը շատ հազվադեպ է ժպտում. Իհարկե խաղի ժամանակ. Եվ նաև Վարդան Խաչատրյանի որդին է լքում, Կոհադաշ, սպայն։ Մեթյուս, օղակիտակ կարող է Մարտիրոսյանը ստանալ, բայց մեծ չնկատեց իրեն, Անկյունում Հակոբյան, նորից JJ անաջող է նետում, Քոլերը ֆայլում պաշտպանվեց, բայց հարված ստացավ դեմքին, Գագունց շատ անաջող նետեց և Դարյուս երկուս, խրել է գնդակը Վագնիսիթին, Գագունց լավ փոխանցում էր Դարյուսին, իսկ Օստինը անաջող դանք կատարեց, բայց գնդակը միևնույն օղակում հայտվում է, Դուդակյանը գնդակով սլանում առաջ, կորցնում, Կարապետը վերցրել է գնդակը, իսկ այն դուրս է գալիս դաշտի սահմաններից. Փոխարինում կլինի Վագնիսիթյում, Կարապետ Խաչատրյանն ու Գյագունցը լքում են Խաչատրյանը, վերադարձան Ալբերտ Տատևոսյանն ու Վարանդ Մոսեսյանը. Ջվանտ է, թողեց գնդակը Ռեյդին, խախտում, բայց Օշեն Ռեյդը կարող էր մոտիկ կողմից վաստակել միավոր, չգիտես ինչու ռևերս լեյափի փորձ է կատարում, իհարկե խախտեց կանոնները Դարյուս Օստինը, բայց կարելի էր ավելի հեշտ ճանապարհով վաստակել երկու միավոր. Անաջող է Օշենի, առաջին տուգանայինը, երկուսից մեկ, 5 րոպե 12 վարկյան խաղի ավարտին, դե բնականաբար այլևս ոչինչ խաղում չի փոխվելու, որ տարբերությունը 31 միավոր է, դեռ երրորդ քառորդում այսպիսի ֆանտաստիկ առավելություն ունեցավ Վագնիսիթին, որը կարողացավ պահպանել մինչև այս պահը. Մեթյուս, Ջովանտին թողնում է Օշեինին գնդակը, Ռեյդն էլ վրիպում է, Մոսեսյան, Վարանդը գնդակը կորցրեց, բայց կարողացավ թույլ ձեռքով կրկին վաստակել միավոր, հերթական վրիպումը Մեթյուսի, եթե այս լիգայի ընթացքում Ջվոնտե Մեթյուսը զարգացավ, կարողացավ խաղերի ընթացքում ճիշտ որոշումներ կայացնել, ապա այս խաղում վերադառնում է այն Ջվոնտե Մեթյուսը, որին մենք լավ ճանաչում ենք, Օշեն Ռեյդի անալի բլոկ շոտ, ներերություն Բրենդեն Քոլեր, Օշեինը վերցրել է գնդակը եւ շատ խելացի խաղաց, Մոջուսին ուղարկեց երկինք, բերեց երկուս,
դե իհարկե ալբերտ տատավոսյան այսպեսի ազատ դիրքից տատավոսյան այլևս չի վրիպելու Օշեինն է միջինից նետելու բայց խառնել էր օղակի դիրքը ոչ թե ետևից այլ դիմացից է պետք նետել Ոյս Տատավոսյանը փորձում է նետել, բայց Միլերն է ազատ երեքի վրա։ Խորամանկ JJ-ը միայն առաջին կարորդում էր այսպիսի գործողությունով աչքի ընկել, այս անգամ ևս կարողացավ։ Միլեր, Տատավոսյանը կարող է նետել գնդակը ստանալու դեպքում, բայց Դարյուսն է ստացել օղակի տակ, այո շատ զարմանալի կերպով կրկին միավորներ, իսկ Մեթյուսը շատ անաճող փոխանցում է կատարում, գնդակն է դաշտի սահմանից դուրս է գալիս։ Մոսեսյան վերադարձնում է Կենեթին, Դարյուս շատ անաջող հարցակում, Միլերն է միջինից փորձելու, իհարկե Քենեթի համար այս մետումները շատ հեշտ և պարզ են։ Գեղեցիկ լեյափի փորձ Ջևոնտեից, գնդակ օղակում չէ, Միլերը սլանում է առաջ, Մոջուսը անկյունում ազատ է, հեր, վից վրիպեց Մոլին, լավ փոխանցում Ջևոնտեին, Մոջուսը կարծես Կորցես տիրապետումը, քանի որ գնդակը սայթակ է ձերքերի միջից, բայց միևնույն է լեյափը ստացվում է, այ հիմա հեր, վեց, Ալբերտ Տատավոսյան, առաջնագծում է Հակոբյանն է անհաջող նետում, և արդեն ժամանակը եկավ, որ մի փոքր կարծում ցուցանիշներից խոսենք, Վագնիսի թիմ փայլուն իհարկե հանդիպում անցկացրեց, Վախվում էին օղակի տակ է Դարյուս Օստինուկոլորը, բայց արձանագրում մրցավարների կողմից չկա մի խոսքով, Ալբերտ Տատավոսյանը լավագույն ռմբարկուն է խաղի, հավաքել է 27 միավոր, և այդ 27 միավորներից 5-ը եղել են 3 միավորանոց գծից, Ջևոնտեն ամեն կեր փորձում էր արդյունավետ փոխանցում կատարել, ենթադրում եմ, որ Triple double, ուզում, բայց արդեն ունի triple double, Ջևոնտե Մեթյուսը 23 միավոր, 10 rebound, 10 արդյունավետ փոխանցում, Օշեին Ռեյդը double double է գրանցել 16 միավոր և 14 rebound, ստիլերով աչքի ընկած բասկետբոլիստներ, խաղում չկան ամենաշատը 3-ն է ու մի քանի բասկետբոլիստներ են այդ ցուցանիշը գրանցել, իսկ Քենեթ Միլերը Վագնիս Սիթից ընդամենը մեկ արդյունավետ փոխանցում տալուց հետո կունենա տրիպլ դաբլ 11 ռիբաունդ 9 արդյունավետ փոխանցում և 22 միավոր Ալբերտ Տատավոսյանն էլ արդեն 30 միավոր ունի ու բախում է եղել բասկետբոլիստերի միջև
մրցավարների որոշումից հետո, ինչպես երևում է, Միլերը վրիպեց եւս մեկ անգամ եվրոպական դաթար Գիրիգյան երկուսից մեկ ջվանտեմեցություն հետեց եւ հիմա էլ որակազրկող տուգանքի երկու տուգանային նետումներն է կատարելու դմարի հապրը Եվ վերջապես բասկետբոլը շարունակվում է մշամարտից հետո բնականաբար հաճելի է կրկին բասկետբոլ դիտել 1 րոպե 21 վարկյանը մնաց է 94-127 հաշվով Վագնի Սիթին աղթում ինչպես հիշում եք լավագույն ռմբարկուն հենց այս տղան է ով նետելու է 3 բայց այսքան դաթարից հետո արդեն սարել են մկանները կարծում Թատևոսյանի հենց իգտել կանոնները խախտեց Դարավ Ջվոնտե Մեթյուսին եւս 2 նետում կատարելու հնարավորություն Ջվոնտե Մեթյուսն էլ կկարողանա իր ակտիվը բարելավել 24 միավոր ունի, կլինեն 26 միավորները սրանք կարծում իր։ Երկրորդը Ջվոնտեն վրիպեց Միլերն է ստանում գնդակը շատ հեռվից են հետելու Մոլին կարողացավ վերցնել ռիբաունդ Դուդակյանն էլ տեսավ Դարյուս Օստին ուղակի տակ ուղակի հեռու շարժվեց Օշենին է Ջվոնտեն թողնում գնդակը այո ռեյդը եւս 2 միավոր է վաստակում ...44.4 վարկյան եւս 2 արցակում կարծում եմ գդիտենք թիմերի կողմից
Matthews-ը ստացավ վրիպես ֆլոտերի փորձը։ Եվ այո, շատ գեղեցիկ ոչով Wagner City-ն վաստակում է հավանաբար խաղի վերջին միավորները իրենց համար 134 է ստացվում։ Ոստոկեցին Մեթյոս։ Նաև գեղեցիկ ոչով դանկ նաև Ջվոնտե Մեթյուսից, բայց ոչ պաստորեն հարձակվում է Wagner City-ն, Միլերը բերում է երկու միավոր։ Ocean Raid շատ հեշտ երկու միավոր իր կողմից էլ։ Դարյուսն էլ գնեցի, բայց գնդակողակի միջից դուրս է գալիս, վերջապես ավարտում է խաղը 138-101։ Շնորհավորում ենք Wagner City-ին իրենց հորիզոնականը մրցաշարն ուսեք երկրորդ տեղում պահպանելու կապակցությամբ։ Կիրիկյան դեռ շարունակում է մնալ վերջին տեղում, քանի որ դեռ քիչ խաղ խաղացել, եւս մեկ անգամ Կիրիկյան կտեսնենք լիգայում խաղալու Մեգայի դեմ 2-0 հանդիպում, դեռ պետք է Կիրիկյան անցկացնի լավագույն խաղացող այսօր Ալբերտ Թադևոսյանն էր, եւ ինչպես միշտ ձեզ հետ էր Ալբերտ Հարությունյանը, սիրեք բասկետբոլ եւ նա ձեզ կպատասխանի նույն կերպ։ Կհանդիպենք։